Ինչպես տեսնում եք, արդեն շարասյունը շարժվում է դեպի Արցախ, մենք հիմա գտնվում ենք բետոնացած ճանապարհի վրա, 20 ավտոմեքենա, 400 տոննա հումանիտար բեռով բեռնված, ինչպես ասեմ մեր հեռուստատիտողներին, որ հիմնականում դրանք սննդամթերք են և երեխաների հիգիենայի, կանանց հիգիենայի համար նախատեսված ապրանքատեսակներ։ Նախատեսվում է, որ հայկական կողմը սնունդը և այս հումանիտար բեռը պետք է փոխանցի ռուս խաղաղապահներին, ովքեր պետք է պարտավորվեն դա հասցնել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, Արցախի բնակչությանը։ Ահա, տեսնում եք, ավտոմեքենաները անցնում են, նրանց բոլորի վրա գրված է «Սնունդ կյանքի համար» երեք լեզվով, հայերեն, ռուսերեն և անգլերեն։